ստացել եք լի ու լի ամեն ինչ ստացել եք։ Եվ երեք այո այս իշխանությունը ժողովրդավար չակերտավոր կոչված ամենավերջին բրդությունն է գործադրել, ասում եմ մոռացեք տղամարդկանց, կանանց եւ երեխաների դեմ։ Դուք ասելիք չունեք քաղաքական կուսակցություններ, կոչվածներ կամ հասարակական իրավապաշտպան, ասում եմ բոլոր նրանց, ովքեր չեն անդրադարձել, առաջին աստիճանի, ովքեր չեն անդրադարձել, երկրորդ աստիճանի, ովքեր լղոզված են անդրադարձել։ Ես պատրաստ եմ ամեն ինչին, եթե իմ ասածներն էլ հասնում են իրենց և հասնում են ավելիով, դեմ դիմաց էլ խոսելու, ամեն ինչ էլ ասելու, հրապարակային էլ խոսելու, ասում եմ մի կողմ ամեն ինչ, ձեր քաղաքական օրակարգերին համապատասխանում է, չեմ, թե չէ չգիտեմ էլ ինչ ունեք ընդհանրապես, ինչ քաղաքական օրակարգ ունեք, եթե ունեիք ինչի ենք մենք փողոցում, ինչու, լխոսված մարդիկ, ինչու, ինչու ենք մենք փողոցում, ունեք քաղաքական օրակարգ, ոչ մի բան էլ չունեք դուք, ոչ արժեք ունեք, ոչ բնույթ ունեք, ոչ նկարագիր ունեք, ոչ քաղաքական ինչ-որ գործի չեք, ոչ մի բան եք, ձեր տակը դրածը փող, անհայրենիք երևույթներ եք դուք, դրածը փող, ծախված, չգիտեմ ինչ արժեքներով ապրող մարդիկ, մեզ պետք չեք, ընդհանրապես անկեղծ եմ ասում, այո, այդ կուսակցությունների, կազմակերպությունների տարբեր շարքեր, անատներ, մարդիկ, որոնք սիր, ցավ, հոգի են ունեցել, մասնակից են եղել, եղել են այստեղ, են, ես չեմ կարող դա ուրանալ, տարբեր կուսակցություններից, կազմակերպություններից մարդիկ, միավորումներից, հրաշալի մարդիկ, չքնաղ մարդիկ, երիտասարդներ, տարեցներ, եղել են, այդ շարքերի մասին չի իմ ասացը, իմ ասացը այսպես կոչված կազմակերպության մասինը, իրենց ուղղության, մտածողության մասինը, բովանդակության մասինը, չեք կրել է ցավը, չեք կրել գլուխը քարը, գիտեմ որ չեք էլ կրելու, դուք ցավ էլ չունեք, դուք սպասում եք պատե առիթների, որ ամեն ինչ օգտագործեք ու ծառայեցնեք ձեր շահերին, ամեն ինչ, ընդամենը մի բանի համար, որ ես շենքի մեջ մի հատ աթոռ ունենակ կամ երկու հատ, այդ եք եղած չեղած, ուրիշ բան չեք, այո ես ասում եմ բոլոր նրանց, ովքեր չեն դատապարտել երեկվա բռնությունը, չեն դատապարտել, կարող էին լավագույն դեպքում երկուսն եք դատապարտել, հը, ես էլ իրենց նվեր, բայց դե ծպտում չեք անել, դուք ով եք, ընդհանրապես ինչ եք, ինչ գոյության իրավունք ունեք, դուք ոնց կարող եք ձեզ համարել կուսակցություն կամ ինչ իմանամ ինչ, կազմակերպություն, ում հաշվին, ինչի համար, ինչ արժեք ավելացնելու համար, ոչ մի արժեք, ոչ մի, չեք ունեցել ու չունեք էլ, ես սա մասնավոր եմ ասում, այո, երկու շերտով, նրանք, ովքեր ծպտում չեն անել, և նրանք, ովքեր լղոզված, մղոզված արանքներում ինչ-որ բան են ասել, թող իրենք էլ իմանան դրա մասը, մեզ ոչ մի բանով չեք գոհացնելու, ոչ մի ձևով չեք գոհացնելու, այս ժողովուրդը լայն իմաստով, ինչքան էլ ուզում եք անում փակցրեք, կպցրեք, ինչ ուզում եք ասեք, հրաշք ժողովուրդը բարձր մակարդակով են ամբողջ, կարելի ասել սերուցքն է արտահայտում, ցավ ունեցող, տառապակ ունեցող մարդիկ, հայրենիք ունեցող մարդիկ,
Կներեք, որ միայն այսպես եմ խոսում, ոչ բերեմ այստեղ նկարը։ Ցուցակը հրապարակվածը բոլորդ էլ տեսել եք։ Ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել, այս վերջի խոս չի, դրա համար չմտածեք։ Դրա մասին չի։ Ուղղակի ասացիս տրամաբանության շարունակությունը։ Բոլոր ընկուսակցություններին, կազմակերպություններին, իրենց ղեկավար կազմերով հատկապես, որոնք գիշեր ցերեկ այստեղ են եղել, ոչ միայն այս 4 օրը, այլ ամբողջ շարժման ընթացքում այդ մարդիկ իրենց խոսքը ասել են եւ պահել են։ Այստեղ են բոլորն են, բոլորը այստեղ են։ Ասել են եւ պահել են, ասել են եւ պահել են, մասնակցել են ամեն ինչի, ամեն ինչի են մասնակցել։ Շատ հաճախ վստահ գիտեն ինչ են ասում ես ես մասին, ինչու չեն խորհրդակցում ես մասին, վստահ գիտեմ ասել են, առիթ ունեցել են խոսել են, չենք ունեցել չենք խոսել, բայց այս մարդիկ ոչ թե ինձ վստահելու մասին եմ ասում, կամ այս շարժման հարթակին, այլ իրենք իրենց խոսքը պահելու արժեքն են իմացել, եւ սա է Հայաստանի պատկերը լինելու։ Ոչ անպատասխանատու մարդիկ, ասելիքը եւ չանելիքը իրարը զուգադրող մարդիկ։ Ես չեմ խոսում սխալվելու մասին, չեմ խոսում այս կամ այն ձևով սայթակելու մասին, ինձնից սկսած։ Ես դրանց մասին չեմ խոսում, մենք բոլորս էլ, ես էլ, դուք էլ, բոլորս էլ տարբեր ձևերով կարող ենք սխալվել, տարբեր ձևերով մտածել, որ սա ճիշտ կլինի, այսպես ճիշտ կլինի, այնպես ճիշտ կլինի, դրանք չիրականանան, սրա մասին չի խոսքը, ժողովուրդ։ Խոսքը պատիվ ունենալու մասին է, որ դու տերես կանգնել քո ասացին, որ դու դրա այդ ասացից, արտահայտածի համապատասխան էլ գործում ես եւ ապրում ես, կթուլանաս, կուժեղանաս, կսխալվես, մի բա կշեղվես, չես շարժվի տեղիցդ, կշարժվես, դրանք կապ չունեն։ Կարևորը քո ասացը եւ քո պահածը եւ քո վարկնը։ Այո, այստեղ գնահատելի կերպով ասում եմ, կան այն, դուք էլ տեսնում եք, տարբեր կազմակերպություններ, կուսակցություններ, որոնք մի մարդու պես առաջին իսկ օրվանից ներկա են եղել եւ են եւ շարունակելու են լինել, անկախ էլ եմ ասում իրենց ունեցած բազմաթիվ արծադրումներից, որոնք լրի բավերական են։ Այո, այո, ես մտշաղով հավաքվելը լավ է, չէ՞։ Մի բան նվատ, լույսերը աչքերից մեջ են, ձեզ էլ չեմ տեսնում, ես ուզում եմ դեմքերը տեսնել բոլոր։ Շնորհակալություն։ Հա, այն ինչ է, քնչական կոմիտեի լրիվ դեմքերը կա, անոք եղեք, լրիվ անոք եղեք։ Ուշադիր եղեք սադրիչներից, ամեն դեպքում գործակալներից, ուշադիր, ուշադիր, լիքն են, չէ։ Հիմա գամ, ուրիշ թեմա կա, երկարացնում եմ մի քիչ, բայց ոչինչ։ Առաջինը, այդ մասը շատ կարևոր մեզ համար, շեշտադրումը պետք է արվի եւ արվելու է։ Երկրորդ թեման՝ ոստիկանությունը։ Մոտ 40 օրը, եթե ոչ ավելի, անկախ թե նրանք ինչ են ասել, ինչ են գործել, ինչպես են վարվել, անկախ ամեն ինչից, ես ինձ թույլ չեմ տվել ոստիկանության որպես շարքեր, որպես ամբողջական, այսպես ասած, համակարգ, որևէ ձևով թիրախավորել։ Մշտապես ասել եմ, ոստիկանական հատկապես շարքերի մասին եմ ասում, շարքերում կան խուլիգանական խմբեր մեր աչքի առջև, եթե դրանք խուլիգանական խմբեր չեն, տարանջատեք ձեզանից, եթե չեք տարանջատում, ուրեմն խուլիգանական խմբեր չեն, դուք եք, տարանջատում ինչպես է լինում, այդ բոլոր գործված դեպքերին
օրինակ Աշոտ Սիմոնյանի դեպքը 40 30 50 հոգով ծեծելու, Աշոտ Հարությունյանի դեպքը փոխնախարար նախկին գյուղատնտեսության ուղղակի մարդկանց աչքի առջև խոշտանգելու, վեապար հայրապետի դիմացը փակելու այդ խուլիգանական վարքը, եւ այսպես շարունակ, որ մեկն ասեմ, որ մեկ թող, մինչեւ 3, մինչեւ 3-վա դեպքերը ինչ են արել 3 գիշեր, երբ ես այցելել եմ մեր հարազատներին, ուրեմն յուրաքանչյուրը անկախ նրանից ռումբի պայթյունիցը բեկորային վնասվածքներ եղել թե ոչ, ծեծել, ջարդել, ամենավերջին աստիճան 7% 8% 10% աննկարագրելի կերպով ծեծել են, ջարդել են, ինչ ասեմ, խոշտանգել են մարդկանց, վրադիր նաև ամենավերջին ստորացնող հայհոյանքներն են տվել, ամենավերջին մարդիկ ծեծից ու ջարդից ավելի չեն նեղված, քան այդ ստացած հայհոյանքներից, հասկանում եք, ոստիկանությունը խոշտանգում է մարդկանց դեռ բավարար չէ, ամենավերջին հայհոյանքներն են տալիս փողոցի խուլիգանի պես, այո, մեր դիմաց կանգնացել են տվել, ինձ են տվել, այդ շարքերում եղած մարդկանց բոլորին ամենավերջին հայհոյանքներն են տվել ժողովուրդ, կարծես դիտմամբ սովորացրածն է, որ այսպես կվարվեք, ասում ենք այդ ոստիկանության ղեկավարներին, որ այսպես ասում, չկա այդպիսի բան, չէ, չկա, այսինքն 20 հոգի մարդ, 30 հոգի մարդ սուտ է խոսում, հա, իրար այդ պայմանավորվել են, որ նույն բանը ասեն, որտեղ է գրված ոստիկանության մասին որևէ օրենքում, որևէ թղթում, գաղտնի կամ բացահայտ, որ ոստիկանությունը պետք է մեծ ուժերով խոշտանգի, ջարդի, փշրի մարդկանց և դրա վրա էլ հաճույք ստանա ամենավերջին հայհոյանքները հասցնելու, էլ ընտանիքից սկսած մինչև չգիտեմ ինչ, և ես պատերի են հետևում այդ շարքերի թիկունքում թաքնվածները հաճույք են ստացել դրանից, երեք այսօր գրկել են, գրկախառնվել են, շնորհակալ պետություն են պաշտպանել, ժողովուրդ, հասկանում եք, խուլիգանները պետություն են պաշտպանել, և այո, այսօր առավոտից ասել եմ, անգամ բարև չտաք ոստիկաններին, անգամ բարև մի տվեք, հրապարակային էլ եմ ասում, բավականը, ես անընդհատ ասել եմ, իրենք մեր տղաներն են, այս շարքերը կապ չունեն, ստիպված են, սա են, նա են, բայց բավականը թաքնվեք այդ վահանների ետևում, արյունով հաց եք տանում տուն դուք, հիշեք, այո, շարքերին էլ եմ ասում, բոլորին, ուզում եք նեղացեք, չեք ուզում մի նեղացեք, երեք դուք վահանով աղջկա գլխի եք հարվածել, դուք շարքեր, ուրիշ ոչ ոք, այո, հիմա բացառությունը ասեմ, որ իրենց մեջ կան փոքրիկ բացառություններ, կան մարդիկ, չեմ կարող դա ուրանալ, բայց մեծ մասամբ ոչ, մեծ մասամբ ինչ են անում, թաքնվում են մեր գովասանքների ետևում, ուղղակի թաքնվում են, գիտեմ, որ ասում ենք, հա, մեր ոստիկանները լավն են, մերն են, հերն են, և այլն, ինչ ենք ասում, չգիտեմ, ամեն ինչ, ուզում ենք ասել, որ դուք խուլիգան չեք, դուք նորմալ մարդիկ եք, այո, պետք է հարգանք ունենանք, սա, նա, և պետք է, որ ունենանք, ոչ մեկ չի ասում, ոչ, բայց վերևից ներքև նայում ես, խուլիգանություն է ուղղակի, և այդ մեր ասասների ետևն էլ թաքնվում են, մեզանով իրենք իրենց ուժեղացում են, և ինչ ուզում անում են, ինչ ուզում, երեք դուք դրանց խրախճանքը պտի նայեք գիշեր, երբ վերադառնում ենք իրենց տուն գնալուց, խրախճանքը, և ասում եմ, սկի բարև էլ մի տվեք, ոչ ատելություն մի ունեցեք ոչ մեկի նկատմամբ, բայց արհամարեք անցեք, բարև էլ մի տվեք, պարեք են, պարեք չեն, պաշտպանեն, ինչ են, երեք արտակարգ իրավիճակների այդ նախարարության զինվորներ են եղել այստեղ, դո նաև լուրեր ունենք, որ զինվորներ են բերել, հագցրել ոստիկանական համազգեստներ, ինչ ասես արել են, բայց այդքան մարդ եք, մերժեիք, հրաժարվեիք, վահանով ինչ եք հարվածել աղջկան, խաղաղ կանգնած ձեր դիմացը, ինչու եք խփել գլխին, ես ցավով եմ արձանագրում սա, որովհետև
Երեք ուղակի չդիմացա, երբ հիվանդանոց ամեն սենյակ մտնելուց մարդկանց տեսնում եմ այդ բեկորային վնասվածքները իր հերթին։ Ճակատից սկսած մատները կտրած, ամբողջ մարմինի վրա բեկորների հետքեր, ոտքերին, երեսներին, ասում դեռ դրանք մի կողմ։ Ինչու եմ ասում մի կողմ, որովհետև արդեն դրան անդրադարձել ենք, որ ինչ վայրենությամբ են գործել։ Բայց այն մյուսը գողանալ մարդկանց, վահանները բացել, մարդկանց գողանալ, տանել, վահաններով փակել ու ծեծել, ջարդել, այո, այստեղ մեր Աբրահամ Գասպարյանի մասին, բայց ոչ միայն Աբրահամը, բոլորին, ծեծել, ջարդել, լավ ծեծելն էլ ծեծել, էլ ինչ ասեմ, բայց հայույանքները որտեղ են, ինչու՞, սա է սովոր, սա են ռեֆորմները, դեսպանատունն էլ ինչ է, այդ առում ինքն էլ չգիտի։ Սա են ռեֆորմները, սովորեցրել են հայոյանք տալ վերջին աստիճանի, հասնել մարդկանց սրբություններին, ընտանիք, հայր, մայր, քույր, եղբայր, ինչ բերներից գա ասեմ, էլ չեմ ասում են սարսափելի ատելությունը, որ գործում են արցախցիների դեմ, ասենք ապրիորի մարդում բռնում են, ծեծում, ջարդում են որպես արցախցի։ Ահավասիկ, երեկ վերադարձել ես, բարի եկար, արեստեղ, արի մի հատ բարձացիլ տեսնենք, ուրիշ ովքեր են վերադարձել հիվանդանոցներից, խնդրում եմ մոտենան։ Ովքերի երեկ այդ դեպքերից հետո հիվանդանոցներում են եղել, խնդրում եմ մոտենան։ Կամ վնասվել են, կամ վնասվել, գրեթե բոլորը վնասվել են, ծեծ ու ջարդի են ենթարկվել և այլն։ Թևը ինչ է եղել։ Երեք արդեն տիկին ալիսային տեսակ, մեր պարոն Վիգենը, տիկին գոհարի, ես չեմ տեսել այսօր, բայց վստահաբար, ձեզ բարի ապակինում, շնորհակալություն։ Լավ ես։ Դե մեր Արսենին արդեն գիտեք, Գրիգորի արդեն ինչքան ժամանակը, ասում եմ կոտրել եք, ոտքը, ասում են չէ, չենք կոտրել, ճշտում անենք, սալ ջարդ է եղել, մինչև հիմա մարդը չի կարողանում քայլել նորմալ։